Այժմ մարդուշ պապի սիրո խոստովանությունը մարդի ութի կապակցությամբ իր կնոջը տիկին աստղիկին սա անակնկալ խոստովանություն է, տիկին աստղիկը չգիտի այս մասին, կարող եք ուղղել ձեր խոսքը։ Աստիկ ջան, Եղնիկ ջան, շնորհավոր մարդ ութի, ես քեզ սիրել եմ, հարգում եմ, սիրել եմ ու պիտի սիրեմ, տարիքը կապ չունի։ Տիկին աստղիկ, այ դուք ինչ եք ակնկալել մարտի 8-ին կանանց տոնին նվիրված ձեր ամուսնուց։ Իմ ամուսնու կողմից միշտ իրեն քաղցր խոսքեր է, երջանի խոսքեր է, ինքը միշտ է հիմնականում ամեն հարցով է ուրախ դիմավորը, միշտ ինձ հետ հարգանքից է եղել, ինքը իրար հետ միշտ երջանի է եղել, ես գոյեմ իմ մարդուկ իմ ամուսնու կողմից, իմ լավ խոսքերի համար, ու մարտի 8-ի արդեն միշտ է ինքը Թեգուս չանչին նվիրեմ, ինձի համար այդ մեծ նվիրեմ, թեգուս իրեն քաղցր խոսք է, ինձի համար մեծ նվիրեմ, իսկ ու եմ իմ ամուսնու համար մեծ լավ խոսքի համար։